Գիտես, անգամ չգիտեմ, զանգեմ անին, չզանգեմ անին, կամ եթե զանգեմ ինչ ասեմ։ Սպասենք, տեսնենք վերջնականին ինչ պատասխանը գալու։ Այս ամենակարևորը, որ եւ այն նախապատրաստեն այդ ամեն ինչին։ Մի ոպե, մի ոպե, պապ, չեմ հասկանում, ինչ հա քո մամայի հետ կատարվում։ Նախ ինքը եկավ այստեղ իր պահվածքով նենց արեց, որ ես զարմանամ, հիմա էլ դու, պապ։ Կասես ինչ է։ Ես տեսել ես։ Ես ձեզ երբեք չեմ կապել։ Իրոք չես խափել։ Իսկ որ իմ աղջիկ Անուշը քո մտերիմ ընկերուինա եղել և քո ամուսնու առաջին կինը։ Մեղքերիդ թողոցում ես խնդրում։ Սեստը կոտի մած կանգնած։ Կույր աշխար, այսօր, Armenia TV եթերում։